Ադրբեջանական, այսպես ասած, բնապահպաններից բացի Արցախ Հայաստան միջանցքը փակել է նաև Արադյունը։ Շուշեի մատույցներում խաչմերուկը փակ է, միջանցքով անցնող ճանապարհը մաքրելը, այն գոնե կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենաների համար անցանելի պահելը անհնար։ Բլոկադայի պատճառներով մենք տվյալ ճանապարհը ձնամաքման և աղցանման աշխատանքները չենք կարող ապահովել, քանի որ ճանապարհը փակված է Շուշեի հատվածում։ Արադիան պատճառով այսօր մի շարք ներհանրապետական երթուղիներ չեն սպասարկվել։ 3 հատ հրեսը բացակայում են ձեյան պատճառով, Խունուշինակն է, Ճարտարը, մեկ էլ Աշանը։ Մնացածը բոլորը ներկայացել են։ Երթուղի դուրս եկող մեքենաներն ապահոված են ձմեռային անվադողերով։ Վարորդների խոսքով տեղտեղ կան դժվար անցանելի ճանապարհներ, բայց մեքենաների շարժն ապահովված է։ Արցախուղի և Վահե Կարապետյան ընկերություններն այս պահին ևս շարունակում են իրականացնել ձնամաքրման աշխատանքներ։ Իրականացրել են աշխատանքներ Սեպանակեր, Դրմբոն մայրուղի վրա հանրապետական նշանակությամբ, Սեպանակեր, Նինգի Մարտունի, Սեպանակեր, Սարուշեն, Կարմիր շուկա հատվածներում և Սեպանակեր, Ասկերան։ Այս պահին ճանապարհները սպասարկողները ապահովված են թե տեխնիկայով և թե աղով, բայց շրջափակումը շարունակվելու դեպքում խնդիրներ են ունենալու։ Ուղղակի չգիտենք ինչքան ալի է հետևելու այս բլոկադային, թե ձնա առատ եղավ, մեզ աղի խնդիր առաջանելու։ Այս անգամ առավել շատ ձյունը տեղացել է Ստեփանակերտ Նգի Մարտունի հատվածում։ Այս ուղղությամբ մաքրման աշխատանքներն իրականացվել են կրկնակի։ Վեհանուշով Սեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։ Յուրաքանչյուր աշխատողի աշխատաժամանակի և հանգստի ժամանակի սկիզբը և ավարտը սահմանվում է գործատուի կողմից։ Աշխատողը պարտավոր է աշխատել սահմանված ժամանակացույցերին համապատասխան։ Գործատուն պարտավոր է ստույգ հաշվառել աշխատողի աշխատաժամանակը։ Աշխատաժամանակի նորմալ տևողությունը չի կարող գերազանցել շաբաթական 40 ժամը։ Առանձին կատեգորիայի աշխատողների աշխատաժամանակի միջին տևողությունը շաբաթվա ընթացքում կարող է կազմել 48 ժամ։ Աշխատանքային օրենսգրքի նոր կարգավորումներով վերանալու է առանձին աշխատողների 24 ժամյա աշխատանքային օրը։ Նման աշխատանքների ցանկը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Տարբեր գործատուների կամ նույն գործատուի մոտ 2 և ավելի աշխատանքային պայմանագրով աշխատողի ամենօրյա աշխատաժամանակի տևողությունը ներառյալ հանգստի և սնվելու համար ընդմիջումները չի կարող գերազանցել օրական 12 ժամը։ Աշխատավարձը պետք է աշխատողին վճարվի յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ մինչև հաջորդ ամսվա 15-ը։ Աշխատավարձը վճարվում է Հայաստանի Հանրապետության արժույթով և կարող է վճարվել կանխիկ կամ անկանխիկ բանկային վկայագրով, չեկերով կամ աշխատողի նշած բանկային հաշվին դրամական փոխանցումով։ Ընդ որում, Երևան քաղաքում գործունեություն ծավալող 10 և ավելի աշխատող ունեցող գործատուն աշխատավարձի վճարումները պետք է կատարի անկանխիկ եղանակով։ Գործատուի կողմից սահմանված կարգով կամ ժամկետներում աշխատավարձ չհաշվարկելու կամ չվճարելու կամ ոչ աշխատողի մեղքով առաջացած պարապուրտի ժամանակ վճարում չկատարելու դեպքում նշանակվում է տուգանք, խախտում թույլ տված անձի նկատմամբ յուրաքանչյուր աշխատողի մասով չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/4 չափով։ Նույն խախտումը, որը կատարվել է վարչական տույժի միջոցներ կիրառելուց հետո կրկին անգամ 1 տարվա ընթացքում, առաջացնում է տուգանքի նշանակում յուրաքանչյուր չհաշվարկված կամ չվճարված աշխատավարձի 1/3 չափով։